Պատգամավորներին ինչ հարցերի շրջանակ է հետաքրքրում։ Արդյունքները շատ դրական են գնահատում, բավական հայ հարցերի շրջանակ եւ իմ անձի մասին, եւ իմ պատկերացումների մասին, ինչպես պետք է լինի դատական համակարգի բարեփոխումները, ինչպես պետք է համագործակցի բարձրագույն խորհուրդը դատական համակարգի հետ, ինչ process-ներ պետք է լինեն, այսինքն բավականին լայն հարցերի շրջանակ, որը հնարավորություն կտա իրենց պատկերացում կազմել իմ մասին։ Եվ ձեր կարծիքով, ձեր գնահատմամբ բարձրագույն դատական խորհուրդն ինչպես է աշխատել, դուք էլ տեղյակ եք, որ այն բանից հետո, երբ հայտարարվեց վեթինգի անցումային արդարադատության մասին, արդեն բարձրագույն դատական խորհուրդը սկսեց, այսպես ասած, ինքնալուծարման գործընթաց, սկսվեցին հրաժարականների շքերթը նախագահի գլխավորությամբ։ Ձեր գնահատմամբ ինչպես է աշխատել և դուք ինչ առաջարկներ ներկայացրեցիք, օրինակ, արդեն ինչպես պետք է աշխատի ԲԴԽ-ն։ Իմ կարծիքով հրաժարականների շարանը արդեն մեզ հուշում է, թե ինչպես է աշխատել բարձրագույն դատական խորհուրդը։ Այսինքն, եթե իրանք էլ հասկանային, որ ինքն լավ են աշխատել եւ արդյունավետ, չէ լինի այս հրաժարականների շարանը, բացի այդ չէ լինի այս կոնֆլիկտը, որ եղավ դատարանների բարձրագույն դատական խորհրդի միջեւ։ Այն առնել ես նաեւ գտնում եմ, որ բարձրագույն դատական խորհուրդը հակին կործանել այս ընթացքում կապված ներքին ենթարկական ակտերի ձևավորման հետ, կապված խորհրդի ձևավորման հետ։ Մեկ տարի է, որ աշխատում ենք, կարծեմ 1 տարին դերևս բավարար չէ, որ կարողանանք վերջնական գնահատական տալ, բայց փաստ է, որ մենք ունեցանք դատական համակարգի ճգնաժամ, եւ այդ ճգնաժամի մեջ նաեւ մեղադրում էին բարձրագույն դատական խորհրդին։ Այսինքն ամբողջովին արդյունավետ համարել բարձրագույն դատական խորհրդի աշխատանքը մենք չենք կարող։ Ուղղակի մենք կարող ասել, որ ինչ որտեղ թերացեն, ինձ թվում է, անկախ չի եղել ԲԴԽ-ն իր գործառույթները անաչար չի իրականացրել, ինչ անկախ եղել, միգուցե չի հասկացել, թե ինչ պետք է անի։ Ասեմ, երբ որ իշխանություն փոխվեց, պարզ է, նախկին բարձրագույն դատական խորհուրդը, երբ որ նշանակվել է որոշակի իշխանական ազդեցության միջոցով, չէ՞, որ վերջի վերջո հիմնական հարաբերական կուսակցության կողմից այո ձևավորված բարձրագույն դատական խորհուրդ էր, եւ այս դեպքում մենք հանգեցինք մի իրավիճակի, որ փոխվեց երկրում համակարգը իշխանական։ Փոխվեց մոտեցումները դատական համակարգի նկատմամբ։ Այն, որ մեր դատական համակարգը ունի խնդիրներ, բոլորս գիտենք։ Այն, որ մեր դատական համակարգի խնդիրները գալիս էին նաև իշխանություններից, դա ևս մեր համար հասկանալի է։ Եվ ըստ էության այս անջրպետը առաջացավ դրականարվում ասում, հա, անջրպետ իշխանության դատական համակարգի միջև, այսինքն դատական համակարգը սկսեց այլևս ծուցումներ չստանալ իշխանությունից, որի հետևանքով դատական համակարգը հարաբերական իշխանությունից ներկայ իշխանությունից, որի արդյունքում դատական համակարգը այլևս սկսեց մտածել, բա ումից ստանանք, եթե ինքը սովոր է ստանալու որոշակի հանձնարականներ, հիմա չկա հանձնարական տվողը, ումից ստանա հանձնարականներ, որ ինչի արդյունքում նաև կազմավորման խնդիր է եղավ։ Եվ հետո բարձրագույն դատական խորհուրդը ինձ թվում է ի սկզբանե դատական համակարգի չձևավորվեց, ոնց ասեմ, գործընկերային հարաբերություններ։ Այնպիսի տպավորություն է ինձ մոտ, որ բարձրագույն դատական խորհուրդը իրեն դիտել է որպես վերահսկող սուբյեկտ, որը պետք է ուղղակի հսկի դատական համակարգի եւ ցուցումներ տա, իսկ դատական համակարգը արդեն կայացած համակարգ էր անկախ իրտերություններից եւ պարզ է չէ հանդուրժելու նման մոտեցումը, որը բերեց նրան, որ իշխանական հսկողությունը վերացավ դատական համակարգի վրա, իսկ դատական համակարգը իրականում անկախացավ, այսինքն չկար մեկը, որին ինքը դիմեր էս հարցերում, եւ պետք է առաջանայս խնդիրը։ Այդ դեպքում հետագայում ինչ պետք է արվի, եթե ասում եք, որ որ իշխանություն եթե ես ընտրվեմ եւ դառնամ բարձրագույն դատական խորհրդի անդամ, մյուս դատական խորհրդի անդամների հետ, որտեղ դատական խորհրդը կոլեգիալ մարմին է, նախ եւ առաջ մենք պետք է կարգավորենք դատական խորհուրդ բարձրագույն դատական խորհրդ հարաբերությունները, այսինքն դասական դատական խորհուրդ եւ բարձրագույն դատական խորհուրդը պետք է լինեն որպես մեկ միասնական դատական համակարգ։ Ինչու որոշեցիք ընդունել առաջարկը տեխնացու դառնալու կմանամասնեք։ Որոշեցի, որովհետև հասկացա, որ այս պահին ես կարող եմ օժանդակել իմ երկրին այն բարեփոխումների հարցում, որոնք նախաձեռնվել են, եւ ես գտա, որ իմ ներուժը պետք է երկրին ծառայելու համար։ Ես ունեմ երկու տարբերակ. Կամ շարունակել իմ դատական պրակտիկան, նայել թե ինչ է կատարվում, բողոքել կամ չբողոքել, համաձայնվել կամ չհամաձայնվել, կամ ամիջապես ներգրավել եւ փորձել ինչ-որ բան փոխել նաեւ իմ ուժերը։ Դուք վստահեցնում եք, որ կլինեք անկախ։ Տեսեք, դուք նախկին դատական խորհրդի մասին խոսելիս անընդհատ կապում եք իշխանության հետ եւ համարում եք, որ իրենք միշտ իշխանության իրենց նեցուկ են համարել։ Այսինքն հնարավոր է արդեն նոր Հայաստանում, հա, ինչպես ասում են գործող իշխանության ներկայացուցիչները, այդպիսի դատական համակարգ ԲԴԽ-ն լինի բացարձակ անկախ։ Նայեք, այսինքն դուք երաշխավորում եք, որ դուք կլինեք, այն մեր դուք այն։ Իմ մասով երաշխավորում եմ, որտեղ ես միշտ եղել եմ անկախ։ Անկախ ամեն ինչից ես միշտ գնահատել եմ իմ անկախությունը։ Հիմա այս պահին
Ես կարևոր պայման եմ դրել։ Բոլոր խմբակցությունների հանդիպման ժամանակ եմ այդ ասել, նաև իմ քայլի խմբակցության հանդիպման ժամանակ, որ ես չեմ գնում բարձրագույն դատական խորհուրդ որպես իմ քայլի խմբակցության ներկայացուցիչ։ Ես գնում եմ որպես ազգային ժողովի կողմից ընտրված անդամ։ Ինձ պետք է որպեսզի ազգային ժողովը աջակցի ինձ, որովհետև ես այնտեղ գնում եմ իրականացնելու բարձրագույն դատական խորհրդի անդամի լիազորությունը, որ պետք է լինի անկախ։ Այն հանգամանքը, որ ներկա պայն իշխանությունները չեն ազդում դատական համակարգի վրա, ինձ հույս է տալիս հավատալու, որ հետագայում էլ, երբ որ ես արդեն կնշանակեմ, եթե նշանակեմ դատական խորհրդի անդամ, բարձրագույն դատական խորհրդի անդամ, իշխանությունները չեն փորձելու իմ վրա ազդել ինչ-ինչ որոշումներ ու կայացման ժամանակ։ Իսկ փորձեն հայտնի գաղտնաբերությունը ասեմ, դա իմ անձնական զգացումներն են, ես այդպես եմ գնահատում իրավիճակը, եւ ես վստահ եմ Իսկ այդ ԱԱՑ-ի տնօրենի ՀԿՑ-պետի հա, որ ասում է դատավորը պետք է կանանկտա պետք է։ Ես հիմա վերջացնեմ ու ձեր հարցին ապահովան կպատասխանեմ։ Եվ այդ առումով ես վստահ եմ, որ եթե փորձ կատարվեց իմ վրա ինչ-որ ճնշում գործադրել, ես առաջինն եմ դրա մասին ասելու եւ կբարձրանեմ դրա մասին։ Այսինքն ես թույլ չեմ տա, որպեսզի իմ հեղինակությունը ինչ-որ կերպ մարմատ այս խանից հետո, հա, ինչ-որ ձեւ նսեմացվի։ Ինչ պատմել ձեր ասացին, քանի որ ես իրավաբան եմ, ես չեմ նսել ձայնագրության ամբողջ տարբերակը, ես դրա մասին գնահատական չեմ կարող տալ և չեմ կարող գնահատել կրճատված, մոնտաժված նյութի ժամանակ ասված արտահայտությունը, դա դեռ ոչ պրոֆեսիոնալ։ Դուք հավակում եք, լավ եթե մենք հավակում եք նախագահի պաշտոնին ձեր։ Ես չեմ կարող այս պահին հավակել նախագահի պաշտոնին, քանի որ նախագահը ընտրվում է կոլեգիա սկզբունքով և այս պահին օրենքով նախագահի պաշտոնը կարող է տրվել դատավորների նյութության ներկայացուցիչին։ Այսինքն ես գնում եմ այնտեղ որպես շարքային անդամ։ Երբ որ կնի թափուր պաշտոն, մենք արդեն մեր գործընկերներ կորոշենք և կտեսնենք թե ով է լինելու նոր նախագահը։